Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է սորված ծրագիրն է։ Սևրին դաշնագիրը ու Հարբրդի առաքելությունը հայերի դեմ իրականացված ցեղասպանության վկայությունը, Անահիտ Դիցուհուն հայտնի բրոնզե արձանին գլոխնացերքը Հայաստանա պատմության թանգարանին ցուցահանդեսումը, Արցախին իրադարձություն ընդունելի ցեղասպանության թեզատ դարաշրջանին սկիզբն ընտրալ Լեմկինի ինստիտուտ, Բաքվի վայրագությունների մասին ընդփաստում Արցախատեղահանված լուսանկարիչ Դավիթ Ղահրամանյանի ֆոտոներ, Լորդ Բայրոնը ու հայ ժողովուրդը, Կանադան աջակցումը Արցախը հիմնախնդրի բանակցային քաղաքական լուծմանը, սա ենթադրում է հայերի անվտանգ ետերնալի ու արժանապատիվ իրավունքը Կանադայի ԱԳՆ։ Ադոյաման քաղաքին պեռը հնավարին էստերնվա պեղումն են պրծալն։ 105 տարի առաջ գեներալ Ջեյմս Հարբրդը Ամերիկայի պատվիրակությանն է ներկայացրել իրեն պատմական զեկույցը վերևա վերացրել հայ ժողովրդի նկատմամբ Օսմանյան կայսրության կողմից կազմակերպված ցեղասպանությունը։ Այս զեկույցը վերներկայացվել է Փարիզի խաղաղության խորհրդաժողովին 1919 թվականի հոկտեմբերի 16-ին տեղի կարևոր փաստաթուղթ միջազգային հանրության հետ՝ նշանստալի հայերի դեմ իրականացված զանգվածային ջարդերն ու իրենց հետագա ողբերգական ճակատագիրը։ Հարբրդի զեկույցը հիմնված է այլ հայերի տեղահանության, սպանությունների ու թալանի վկայությունների իրան, որոնց մասին անձամբ հաղորդագրություն են ներկայացնելիս Ամերիկայի զինվորականներ։ Այն ներկայացնելիս արել հայ ժողովրդի ողբերգական վիճակը ու Թուրքիայի կողմից ցեղասպան քաղաքականության կիրառումը, ինչը խորը ազդեցություն է ունեցել տարածաշրջանային խաղաղության ու միջազգային իրավունքի վերաբերյալ ամերիկյան դիրքորոշման իրան։ Չնայած թուրքական իշխանությունների Հարբրդի զեկույցը ժխտելու խեղաթյուրելի մխելափորձերը նետվում Թուրքիայի նախկին պաշտպանության նախարար Հուլուսի Ակարի կողմից զեկույցը մնում է անժամանցելի վկայություն հայերի ցեղասպանության մասին։ Հատուկ ուշադրության արժանի է փաստը, որ զեկույցը ոչ միայն փաստագրել է հայերի կոտորածներն, այլև ընդգծել է Օսմանյան կայսրությունը համակարգված ձևավայելել կազմակերպելիս այս հանցագործությունը։ Սևրի դաշնագիրը վերստորագրվել է 1920 թվականին կարևոր քաղաքական փաստաթուղթալալ վերյուրա մեջին ներառելիս այլ ցեղասպանության ճանաչման ու Թուրքիայի պատասխանատվության հարցերը։ Հարբրդի զեկույցը ամրապնդում է դաշնագրի կարևորությունը, վկայելով հայերի նկատմամբ կիրառված բռնությունն ու կոչա նրա միջազգային հանրությանը քայլեր ձեռնարկել։ Սոր Հարբրդի առաքելության զեկույցը մնամա արժեքավոր փաստաթուղթ հայերի դեմ իրականացված ցեղասպանության վավերացման հարցում։ Ապացուցումը վեր միջազգային քաղաքականության մեջին հայերի ցեղասպանության փաստը ճանաչված ալալ հալամ 20-րդ դարի սկզբում ու շարունակում է մնալ անժամանցելի հիշողություն ընդդեմ ժխտման ու պատմության խեղաթյուրման։ Սեպտեմբերի 21-ին Հայաստանի պատմության թանգարանում պեցվալա Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ խորագրավ ցուցադրությունը, վերի շրջանակում ներկայացված են լեր Քրիստոսից առաջ երկրորդից առաջին դարերում թվագրվող Անահիտի բրոնզե արձանին գլոխնանցերքը։ Ցուցադրությունը կազմակերպվել է Հայաստանի պատմության թանգարանը Բրիտանական թանգարանի համագործակցության արդյունքում։ Թանգարանի տնօրեն Դավիթ Պողոսյանը ցուցադրությունը համարել է աննախադեպ ու ընդգծալ վերբերվի դնումն է Բրիտանական թանգարանի նման արժեքավոր ցուցանմուշը ներկայացում Հայաստանում։ Ցուցադրվում է նաև թանգարանի հավաքածուից 60-ից ավել այլ արժեքավոր նմուշներ, վեր ընդգրկումը նեոլիթյան շրջանից մինչև 20-րդ դարը։ Հնագետ Արմինե Զոհրաբյանը նշել է, վեր արձանին գլոխը հայտնաբերվել է 1870-ականներին Հայաստան ու տարիների ընթացքում հայտնվել է Բրիտանական թանգարանում ցուցադրելով հունահռոմեական բաժնում։ Ցուցադրությունը գործելու է մինչև 2025 թվականի մարտ ամիսը։ Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը հայտարարություն է տարածել Արցախի օկուպացիա ու էթնիկ զտման տարելիցի կապակցությամբ 2023-ի սեպտեմբերի 19-ին սկսվող Արցախյան ցեղասպանությունը վերադրբեջան ներխուժала 3000-ամյա հայկական տարածք Արցախ։ Հայրավոր հայրը սպանվալն, իսկ մնացածը ստիպվածին լա թողեն իրենց տները։ Ինստիտուտը քննադատում է միջազգային հանրության անգործությունը, ընդգծելա վերցա ընդունելի ցեղասպանության թեզա դարաշրջանի սկիզբնա։ Կոչանում պաշտպանել տեղահանվածների իրավունքներ, ներառյալ հայրենիք ետեռնալ ու ինքնորոշման իրավունքը ու պահանջում է պատժել Ադրբեջանի իրականացրած ոչռագործությունեն։ Սեպտեմբերի 18-ին Ամերիկայի կոնգրեսի Russell Senate Office Building ռոցուն դասարանում պեցվել է արցախցի լուսանկարիչ Դավիթ Ղարամանյանի լուսանկարների ցուցահանդեսը, վերապատմում է Արցախադեմ Ադրբեջանի 2020 թվականի պատերազմի շրջափակման ու էթնիկ զտման մասին։ Ցուցահանդեսին Արցախագրասենյակի պատասխանատու Հերմինե Ավաքյան նշել է, որ Բաքուն ցեղասպանությունը իրականացրել արցախահայերի նկատմամբ կիրառելով արգելված զինատեսակներ ու ստեղծելով անմարդկային պայմաններ։ Լուսանկարներ վկայումն այդ ոչռագործությունների մասին նշաստալով խաղաբնակության թիրախավորումը Արցախի շրջափակման հետևանքով առաջ եկած ծանր հետևանքներն։
Ես հայերի լեզուն սվերյալում հասկանալի հետի թահունց ու հինչ լեզուավն աստվածնեն խոսալ, որովհետև հայոց լեզուն աստվածների լեզունա ու Հայաստան աստվածների հայրենիքնա։ Ստիակե լորդ Բայրոնը 1816 թվականի ին հետ ընդգծել է վեր հայրը ու նին վեջ առաջիների դառնությունն է երկրորդների ստերկամտությունը։ Բայրոնը հայոց պատմությունը համարալա աշխարի ամենահետաքրքիրներից մինը նշել է վերջնաց հայ ժողովրդի դժվարություններին իրենց երկիրը մնման մշակութային հրաշալիքների մի իսկական տոն։ Ինքն ավարտում է վեր դրախտը գտնվում է Հայաստան ու հայոց պատմությունը կապված է մարդկության նախահայրերին հենց սկսած նոյից մինչև Արարատյան հովիտ։ Լորդ Բայրոնը ինելավ Հայաստանն ահայ ժողովրդի բարեկամը, իրան հարգանքը հայերի նկատմամբ ամփոփալա հայերեն ու անգլերեն լեզուների համատեղ քերականության մեջ ին վերը շարադրալա Սուրբ Ղազարի հայ վանականների նհետ։ Կանադայի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Արցախի հայաթափման պերվի տարելիցի կապակցությամբ շտեղ ընդգծվալ ընկերիների անհապաղ ազատ արձակման Արցախի ժողովրդի ետրնալ իրավունքի ինքնորոշման իրավունքի հարգման կարևորությունը։ Մի տարի առաջ Բաքուն սանձազերծալ ռազմական գործողություն Արցախին չի հետևանքով ավելի քան 100,000 խաղաղ բնակիչ է տվում 30,000 խոհաբռնի տեղահանվալն Հայաստան, առաջացնելով մարդասիրական կարիքների աճ։ Բաքվի ռազմական գործողությունը նախորդանում Բերձորի ճանապարհի շուրջ 1 տարի շարունակվող բլոկադան, ինչը խախտելա միջազգային դատարանին որոշումը։ Կանադան աջակցում է Արևելյան Հայաստանին ադրբեջանցիների միջև համապարփակ խաղաղության պայմանագրի կնքման ու կոչանում անվերապահորեն ազատել 2020 թվականի Արցախյան պատերազմի սաղ հայ ռազմագերիներին, ինչպես նաև Բաքվից ձերբակալված սաղ էթնիկ հայերին։ Սա պիտի ենթադրի հայ խաղաղ բնակիչների ետեռնալի անվտանգ ու արժանապատիվ իրավունքը, երաշխավոր է մարդու իրավունքների ու քաղաքացիական կենսամիջոցների պաշտպանությունը ու տարածքում հայկական մշակութային ու պատմական վայրերի պահպանումը։ Արևմտյան Հայաստանը Ադրիաման քաղաքին Պերը հնավայրում է ստեռնով պեղումներ պրծալն կոմագենե թակավորության 5 մեծ քաղաքներից մինը հանդիսացող Պերը հնավայրում է ստարվել աշխատանքներ հաջողությամբ ավարտվան ու պեղումներ շարունակվելուն հաջորդ տարի։ Պեղումներին վաղտը հայտնաբերվան հայկական նախշերով տարբեր զարդեր, հայկական արձանագրություններով սենյակային թաղումն ու ճարտարապետական կառուցվածքն է։ Հայտնաբերված ճարտարապետական կառուցվածքներն ընդգրկում են տարբեր շինություններ, բնակելի, պաշտամունքային ու հասարակական տարածքներ։ Այս կառուցվածքները ոչ միայն վկայում են հայ ժողովրդի ճարտարապետական ներդաշնակության մասին, այլև նշանցն տամ տարածաշրջանի պատմական նշանակությունը, մինգել ընդդեղ բնակվող մարդկանց սոցիալական ու մշակութային կյանքը։ Այս սաղ գտածոնը միասին ստեղծում են բացառիկ պատկերացում նրա մասին, թե հունցն ապրալու ստեղծագործալ այդ վխտվա մարդիկ ու որքան հարուստ այլել իրենց մշակութային ժառանգությունը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա այդ էսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։